Ինչ լրացուցիչ ջանքեր պետք է գործադրեն Երևանն ու Բաքուն խաղաղության պայմանագիրն ամենասեղմ ժամկետներում կնքելու համար։ Նյու-Յորքյան եռակողմ բանակցություններից 3 օր անց էլ արտգործնախարարությունը չի հստակեցնում։ Արդյոք համաձայնեցված 16 հոդվածով խաղաղության պայմանագիր ստորագրելու հայկական կողմի առաջարկից և Բաքվի մերժումից հետո դեմ-առ-դեմ բանակցություններում նույնպես արդյունք չի արձանագրվել, և կողմերը որոշել են շարունակել աշխատել չհամաձայնեցված կետերը համաձայնեցնելու շուրջ։ Մինչ պաշտոնական Երևանը լուրր է իշխող քաղաքացիական պայմանագրից են հայտնում։ Միրզոյան Բլինքեն Բայրամով հանդիպմանը Երևանի առաջարկի շուրջ դրական առաջընթաց չի արձանագրվել։ Դա ըստ պատգամավոր Հովիկ Աղազարյանի ակնհայտ էր նաև բանակցություններից հետո կողմերի համատեղ հայտարարությունից։ Իսկ լրացուցիչ ջանքեր ներդնելու կողմերի պատրաստակամությունը ըստ պատգամավորի նշանակում է աշխատել չհամաձայնեցված կետերի շուրջ։ Մեզ տարբերակին, որը շատ ակնհայտ պարզ տարբերակ է, հետևաբար մենք չենք հավատում քո անկեղծ մղումների մեջ, և հետևաբար դադարեցնում ենք գործընթացը, դա անընդունելի կլներ որպես քայլ արտաքին մեր քաղաքականության մեջ, պետք է իհարկե նույն պատրաստակամությամբ գնալ, քննարկել և փորձել այդ ճանապարհով հասնել արդյունքի։ Խաղաղության պայմանագրի նախագծի ամբողջությամբ համաձայնեցված 13 և մասամբ համաձայնեցված 3 հոդվածով փաստաթուղթ ստորագրելու Երևանի գաղափարը Բաքուն անընդունելի է համարում։ Հայաստանցի պաշտոնյաների այս նոր նախաձեռնությանը ուղիղ և հրապարակային աջակցություն չի հայտնել նաև վերջին բանակցությունները հյուրընկալած ամերիկյան կողմը։ Փոխարենը պետքարտողար Բլինքենը խրախուսել է երկու երկրների շարունակական առաջընթացը հնարավորինս շուտ համաձայնագիրը վերջնական տեքստի բերելու համար։ Սրանից ընդդիմադիր պատգամավոր Արթուր Խաչատրյանը եզրակացնում է, գործընթացը շարունակվելու է Բաքվի պատկերացրած օրակարգով։ Փաշինյանի առաջարկությունը որևէ մի կողմից աջակցություն չի ստացել։ Տեքստից և տեքստի տոնայնությունից այն պատկերացումը չկազմեցի, թե ամերիկացին ասել էին, ինչ կա այդքանը համաձայնեցրեք, իրանք կամ վերջնականացրեք և ստորագրեք, իրենք ուղղակի կոչ էին արել տեքստը վերջնականացնել, այսինքն թող լինի տեքստ, այդ տեքստի շուրջ այդ տեքստը ստորագրեք։ Ռուսներն ասում են, որ համաձայն խաղաղությունը պետք է բխի 3 համատեղ հայտարարություններից։ Նաև Եվրոպայի դիրքորոշման մեջ ես որևէ պրոպաշինյանական ելևէջ չեմ տեսնում։ Էնպես չի, որ մենք պիտի ստորագրենք պարբերություն առ պարբերություն, եթե այդպես լիներ աշխատանքը ընդունված միջազգային պրակտիկայում, այդ ձեր ասածը իմաստ կունենար մանրամասնել։ Այ մի հատ այսպիսի նախադասություն կա, համաձայնեցրել ենք և ստորագրում ենք։ Բայց այդպես չի, պետք է ամեն ինչ սկզբից մինչև վերջ ստորակետի մակարդակով համաձայնեցնենք, որ ստորագրենք։ Երևանի այս դիրքորոշումը, որն ավելի քան 2 տարվա հայ-ադրբեջանական բանակցություններում հայաստանցի պաշտոնյաները համարում էին կարևոր սկզբունք, վերջին մեկ ամսում փոխվել է։ Ավելին, այժմ վարչապետ Փաշինյանը զարմանում է, երբ Բաքվից են այդ մասին խոսում, թե համաձայնագիրը պետք է ստորագրել այն ամբողջությամբ համաձայնեցնելուց հետո։ Նրա թիմակից Հովիկ Աղազարյանը կարծում է, այստեղ էականն այն է, որ միջազգային հանրությունը համոզվեց, թե որքան կառուցողական է Երևանը։ Շատ կարևոր արձանագրում է և մեր համար շատ կարևոր ձեռքբերում, որովհետև մեր փոքրիկ մուրրակի արդեն որևէ անկյունում չկա մի ազգի ներկայացուցիչ, որ կասկած ունենա, որ Հայաստանը անկեղծ է իր մղումներում խաղաղություն հաստատելու տարածաշրջանում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան ու թիմակիցները, եթե նախկինում բացահայտում էին պայմանագրի խնդրահարույց դրույթները, ապա վերջին ամիսներին ոչ համաձայնեցված, ոչ չհամաձայնեցված հոդվածները չեն գաղտնաձերծում, ընդդիմությանն էլ դրանք հայտնի չեն։ Պատգամավոր Արթուր Խաչատրյանը սա մտահոգի չէ համարում։ Ինքը հիմա ուղղակի մուրում է Ադրբեջանից մի հատ թուղթ, որի վրա գրված ունի խաղաղություն, որ առանց այդ թղթի պարունակությունը ցույց տալու ինքը գա, ժողովրդին ասի, ժողովուրդ, ես ձեզ խաղաղություն եմ բերել և դրանով վերարտադրվի, որովհետև իր ողջ քաղաքականությունը այսպես կոչված խաղաղության օրակարգն էր։ Նիկոլ Փաշինյանի ղեկավարած կառավարության ծրագրում ոչինչ չկա Ադրբեջանի հետ խաղաղության հաստատման մասին։ Սակայն 2021-ի արտահերտ ընտրությունների քարոզարշավը քաղաքացիական պայմանագրի առաջնորդը խաղաղության դարաշրջան բացելու խոստումով անցկացրեց։ Խորհրդարանական հերթական ընտրություններին 2 տարուց էլ քիչ ժամանակ է մնացել։